եղանակներով, դուք ինչ է վիճարկելով էթիկայի հանձնաժողովի, այսինքն կանոնակարգի հարցերով հանձնաժողովի որոշումը, բայց կա օրակարգում ընդգրկված հարցը եւ կտեսնենք թե ինչպեսի կստացվի վերացնել պարոնագրամոնդի եւ հայկական պատվիրակությունը ինչ դիքորոշ։ Նախ եւ առաջ այսպես եկեք ձևակերպենք հարցը քաղաքական իրավական հարցերով կանոնակարգի հարցերով հանձնաժողովը կայացրել է որոշում եւ զեկուցողը ըստ էության կանոնակարգում առաջարկում է փոփոխություններ, որոնք հնարավորություն են ընձեռում սկսել պաշտոնակության գործընթացը տարբեր պաշտոնատարանձնց նկատմամբ, այդ թվում ԵԽԽՎ նախագահի։ Եվ այդ որոշումը կանոնակարգում կատարվող ԵԽԽՎ կանոնակարգում կատարվող այդ փոփոխությունը պետք է հաստատվի լիագումար նիստի ընթացքում։ Դրանից հետո արդեն ստեղծյալ գործընթացի մեկնարկը կտրվի։ Ես նորից եմ ասում, աշնորհակալ գործ կլինի նման կանխատեսումներ անելը։ Դուք տվեք տեսնենք իրադարձությունները ինչպես կզարգանան։ Հայկական պատվիրակությունը այս հարցի կապակցությամբ բազմաթիվ անգամներ իր դիրքորոշումը արտահայտել է, այս հարցում որևէ փոփոխություն չի արձանագրել։ Տիկին Հովանեսյան, ես ԵԽԽՎ պատվիրակության ղեկավար, իմ մտածումներն ունեմ բնականաբար, եւ մենք պատվիրակության ներսում այդ հարցերը քննարկելու հնարավորություն ունենանք, ինչպես մարտավարության տեսանկյունից կոնկրետ իրավիճակից ելնելով, այնպես էլ առհասարակ գլոբալ առումով կառուցում մեր մարտավարության տեսանկյունից։ Բայց ես այդ հետևությունները կամ իմ հետագա գործողությունները ամենևին չէի կառուցի ձեր կողմից նշված, չգիտեմ, ձախողումների կամ գնահատականների վրա։ Ես զերծ կմնամ դրանից, կոռեկտ չեմ համարում որևէ մեկի հետ կապված գնահատական հնչեցնելը եւ դրա վրա կառուցել է իմ որոշակի մոտեցումները։ Այո, մոտեցումները կփոխվեն կամ որոշները կմնան նույնը, բայց դա կլինի պայմանավորված կոնկրետ աշխատանքային անդրաժեշտությամբ։ Բարար չեն եղել։ Առհասարակ չգիտեմ, որ ոլորտի կամ ինչի մասին է խոսքը գնացել, բայց ես դա ոչ թե քրեակատարողական ինքն է։ Շատ լավ, քրեակատարողական դիմասնական մի ինստիտուտ կա, որ ճիշտ է, ինքը շատ լավ նախաձեռնություններ, բայց հասարակությանը իրազեկած չէ։ Քայլեր արվել են, բայց բավարար չի։ Շատ լավ, եկեք այսպես։ Ես ձևակերպումը, այդպիսի ձևակերպումը առհասարակ համարում եմ ոչ թե գնահատական կամ ինչպես դուք ասացիք նկատողություն, այլ համարում եմ գործող նախարարի կողմից սեփական աշխատանքների ուղղագծման մարտավարություն։ Ինչու եմ սա ասում, որովհետև այդպիսի ձևակերպումը քայլեր կատարվել են, բայց դրանք բավարար չեն։ Հավասարապես կարելի է կիրառել ինչպես իմ նկատմամբ որպես նախկին նախարարի, այնպես էլ երբևէ արդարադատության նախարար աշխատած որևէ նախարարի նկատմամբ, եւ վստահաբար կարծում եմ, որ կիրառելի կլինի նաեւ գործող նախարարի նկատմամբ որոշ ժամանակ անց։ Ինչու եմ սա ասում եւ ինչ դրամաբանություն եմ ես այդտեղ տեսնում, սա իմ մեկնաբանությունն է։ Քանի դեռ մենք չենք հասել այն վերջնարդյունքին, որին բոլորս ձգտում ենք, ապա միշտ կարելի է ասել, որ կատարվել են քայլեր, բայց դրանք բավարար չեն։ Բավարար ինչի նկատմամբ։ Բավարարության չափանիշը կամ բավարար լինելը առհասարակ գնահատվում է երկու գործոնով. ժամանակի եւ տարածության մեջ բավարար եւ վերջնարդյունքին հասնելու ու վերջնական հաջողություն արձանագրելու տեսանկյունից։ Ժամանակի եւ տարածության մեջ ես ձեզ վստահեցնում եմ, այս կամ այն ոլորտի հետ կապված բոլոր նախարարները քայլեր կատարել են։ Բավարար են, որպեսզի մենք դրանք ասենք, որ այդ ոլորտում մենք հասել ենք վերջնական հաջողության։ Իհարկե ոչ։ Օրինակ գողական բարքերի գերակշռման միշտ են կատարվում։ Ներեցեք նաև բանտերից, օրինակ քաղաքական դաշտի վերաբերածության վերացման եւ այլն։ Ես առհասարակ այդ քաղաքական դաշտի հետ կապված դուք կարող եք մեկնաբանություն տալ, ես դրան չեմ համաձայնվի, բայց ինչ վերաբերում է մնացածին, նայեք, բնականաբար կատարված են։ Արգելված առարկաների ցանկն է բարբերաբար վերանայվում, հսկողությունն է ուժեղացվում, տնտեսական մասի դատապարտյալների հետ կապված աշխատանքներ են կատարվում։ Այնտեղ հարցեր կան, որոնք նույնիսկ ես իրավասուել չեմ բարձրաձայնել դրանք հիմա այս պահին դրատրամիջոցների հետ շփման ընթացքում։ Արգելված է հեռախոս ունենալը։ Ես կարող եմ նույնիսկ մի օրինակ բերել, որ իրավապաշտպաններից մեկը մի որոշ ժամանակ առաջ ասում էր, քրեակատարողական հիմնարկի աշխատակիցը մոտեցել է դատապարտյալին եւ նրանից ուժով խլել հեռախոսը։ Ձևակերպումն եմ ասում։ Հեռախոսը արգելված իր է։ Մենք պետք է առաջինը լինի, բնականաբար պիտի վերցնեին հեռախոսը, բայց ինչպես էր հայտնվել, այդ հարցի պատասխանը մենք միշտ փնտրում ենք, որովհետեւ կան, նորից եմ կրկնում, տնտեսական մասում աշխատող դատապարտյալներ եւ մի շարք այլ բացեր, որոնց միջոցով անընդհատ արգելված առարկաները մուտք են գործում։ Կան նաեւ տեղեկություններ, որ ասում են քրեակատարականների ղեկավարների իմացությամբ այդ հեռախոսները հավաքվում, այդ նույնիսկ բերվում ցանկ վաճառքի դատապարտյալների վրա։ Դուք տեղեկություն եք հայտնում, տեղեկություն եք հայտնում։ Դա հասկանալի է, դա ի՞նչ շարունակ ասում եք։ Եթե դուք ունեք այդ ահազանգը, ապա
ցուցող որոշակի այլ տվյալներ, ապա ներկայացումը պետք է հանցագործության մասին հաղորդում ներկայացրեք։ Տեղեկություններ ամենատարբեր հիմա կարող եք ասել։ Ամենատարբեր։ Ես խոսում եմ այն մասին, որ մենք այո ունենք խնդիրներ նմանատիպ եւ հայտնաբերելու դեպքում եւ աշխատանքից հեռացվում են մարդիկ եւ կարգապահական պատասխանատվության են ենթարկվում։ Դրա մասին էր խոսքը։ Հարությունյանը նմանատիպ խնդիր ունի եւ առհասարակ այդպիսի մեկնաբանություն։ Ես ասացի, ինչ մեկնաբանություն եմ տեսնում։ Այդպիսի ձևակերպում կիրառել եւ բոլորի նկատմամբ կիրառելի լինելու է նաեւ գործող նախարարի նկատմամբ։ Դա աշխատանքի ուրվագծման հնարավոր կամ քայլերի հաջորդականության ուղին է, որ միշտ էլ քայլեր կան, որոնք գիտեք արվելու են, հետո էլ գնահատական են ջրում, բավարար են թե ոչ։